Երբևէ մտածել եք, թե ինչպես են իրենց զգում այն մարդիկ, ում բիզնեսը աշխատում է մի քանի երկրում միաժամանակ։ Մեկ երկրում կարող է ճգնաժամ լինել, խանութները փակվում են, իսկ դու պատվերներ ես ստանում այլ երկրից։ Սա կոչվում է միջազգային օնլայն բիզնես։ Դու կառուցում ես այն տանից, հեռախոսի միջոցով։ Քեզ համար կարևոր չէ որտեղ ես՝ Ռուսաստան, Հայաստան, Վրաստան, թե փոքր քաղաքում, թե գյուղում։ Ընկերությունը զբաղվում է առաքումով, վճարումներով, կայքէջերով և տեխնիկական ամեն ինչով։ Դու պարզապես կառուցում ես թիմ և կիսվում հնարավորությամբ։ Իսկ ամենակարևորը՝ դու ապահովված ես, թե ինչ որտեղ իրավիճակը անհաստատ է, քո եկամուտը չի վերջանում, որովհետև այն գալիս է տարբեր երկրներից։ Հարց՝ դու կուզե՞ս, որ քո եկամուտը կախված չլինի սահմաններից ու լուրերից։ Գրիր մեկնաբանություններում՝ «Ուզում եմ ազատություն» կամ «Կմտածեմ»։ Ինձ շատ հետաքրքիր է, ով է ձեր մեջ երազում այսպիսի ազատության մասին։